Ոչ թե ինքնանպատակ հիմա ասում ենք, վայ, մենք հայ ենք, պետք է ազգայինը սովորացնենք կամ իմանանք։ Մենք հենց հիմա մեր վրա զգում ենք, մեր մաշկի վրա ենք զգում սաղ պրոբլեմները, որը որ տարիների ընթացքում պրոպագանդա եղել հակա ազգայինի, սկսած սովետից մինչև այդ 90-ականներ, 2000-ականների սկիզբ, մինչև, չգիտեմ, մի 10 տարի առաջ, երբ որ մարդիկ հասկացել են, որ պիտի հայկականը տարածվի։ Այդ տոտալ անգրագիտությունը նաև դրանից է գալիս, պրոպագանդաներին հավատալը ու քարոզել էլ ամեն ինչը, ինչ որ ոչ հայկականն է, չիմանալով, չիմանալով, ուղղակի չիմանալով։ Առաջին տեղում պետք է լինի հայկականը, բոլոր ամեն ինչի հետ կապված արտադրանքներ կլինեն, music ինդուստրիայում, պարում, չգիտեմ, տարբեր ոլորտներում, թեկուզ մինչև կաթնամթերքից կամ ինչ-որ տենց արտադրություններից սկսած, առաջի տեղում պետք է լինի հայկականը, հետո նոր այլընտրանք։ Հեսա տպավորություն չլինի էլի, մենք մենակ սա որ հայկական Հայամետ ենք։ ազգային ավանդական երգերն ենք լսում, չգիտեմ, լույսը բացվում է Կոմիտաս ենք լսում, մութը ընկնում է Կոմիտաս ենք լսում, տարբեր տեսակի երգեր ենք լսում։ Ես ամեն ինչ լսում եմ։ Ես Ես հա չէ, դե շղթել եմ, ասել եմ չէ։ Ամեն անգամ դրանից խոսում ենք։ Ամեն ինչ լսում եմ, ամեն ինչ բառից բուն իմաստով։ Չէ, ես չեմ կամ ամեն ինչ լսել։ Նոր ստեղծվող նենց անիմաստ երգեր մեկու մեջ կբերի էջից, ես լսում եմ, որ իմանամ։